Բարգուն։ Այսինքն միզո մի վիրավոր, հա, հաճո։ Ինչքան հնարավոր է փակ։ Համոզ ինչքան փախցներ։ Ժողովուրդ ջան, մի վարկյան էս կոմ զգուշ, զգուշ։ Lava, lava. Համոզ ինչքան կարծել է փախցրել է։ Ռուստամյանը գնացել է հիվանդանոց, հա, վարչության պետը։ Հա։ Արությունյանն ու Փողոսյանն էլ են, այնտեղ հեչա գալիս են ստեղ։
Արքելակման տեղ չկա, չէ՞։ Արքելակման տեղ բան չկա։
36-ին այնյուսունինը, բեմվեի վարորդ։ Չի արի, որ է։ Հասան ծամելով դարձ է, դարձ է, համազ է, համազ է, դեղ ուզեց է նայի համազ ամայի պարձ է, շարը է, այդ պապիրոսով հեռու էլի։ Հեշտի խանդում է։ Ոնց երբ նկանում դու խանդում ես։
Ես ինքը պելնա, մամա դիցա, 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 ես ինքը պելնա, մամա դի